Հայաստան-Սերբիա դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակին նվիրված գրական երաժշտական ցերեկույթ է եղել Ավետիք Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանում։ Գրականագետները ընթերցել են հայ և սերբ հեղինակների բանաստեղծություններ, ճակատագրերով կապված են այս երկու ժողովուրդները, նշել են գրականագետները։ Երկու ժողովուրդների պատմությունների տխուր էջերի վրա նույն թշնամու Օսմանյան Թուրքիայի հետքերն են։ Հոգեհարազատ ժողովրդների հետ բարեկամություն հաստատելը շատ կարևոր է մանավանդ աշխարհակահաղական այսպիսի պայմաններում։ Երկու ժողովրդների պատմությունն է շատ նման արինոտ ճակատագիրը ունի և սերբ ժողովրդն է ունեցել 500 տարի եղել Օսմանյան լծի տակ, Հայաստանը տեսել է 1915 թվական ցեղասպանություն, և սերբերը երևի թե ամենից շատ սերբերը կհասկանան ինչ բան է ցեղասպանություն։ Ես ինձ համարում եմ սերբ ժողովրդի նվիրալ բարեկամ, նրանք մեզ շատ մոտ ժողովուրդ են, և ես երջանիկ եմ, որ Բաբկեն Սիմոնյանը այդքան մեծ գործ է կատարում երկու բարեկամ ժողովուրդներին մերձեցնելու։